Հայ ժողովրդի հասարակական պատմության մեջ առկա է շատ տարբեր էջեր։ Միշտ էլ մեր թշնամիները աչք դրել մեր ունեցածի վրա ու փորձել են խլել այն։ Այդ արյունոտ էջերի միջով անցել և անցնում է մեր սերունդը։ Միայն Արցախի համար իր քանակությամբ գերակշռող թշնամին 3 անգամ պատերազմ հայտարարեց։ 1992 թվականի Արցախի առաջին պատերազմը, 2016 թվականի Քարորիա պատերազմը Եվ ցավոք սրտի 2020 թվականի սեպտեմբերի 27-ի պատերազմը, որի վերքերը տնքում են մինչև այսօր։ իսկ այսօր ապրիլի 2-ն է։ Ինչու է կառուցվածքում։ Քանի որ 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ժամը 3-ին Արցախ-ադրբեջանական ամբողջ սահմանագծով որոտացին ոսոխի գրեթե բոլոր զինատեսակները։ Եվ այդ շփման գծում տեղի ունեցած իրադարձությունները պատմության մեջ կմնան որպես քարորիա պատերազմ։ Նավատի թշնամին հավատարիմ մնաց իր գենետիկորեն վայրի բնույթին և չնվաճանելով իր տեսակի գիշերվա խաղերի մեջ հանկարծակիի վերցրեց զինվորներին։ Թե ռազմական գործողությունների ծավալով և թե կիրառվող զենքի և զինտեխնիկայի հզորությամբ ու քանակով տեղի ունեցած է իրապես պատերազմ է։ Պատերազմ, որ սանձազերծեցին մեր հերոս հայրենիները, բայց Հիշաչար Ալիևի ծրագրերը դրանով չավարտվեցին։ Բոլորին փոխանցես որ Երկու րոպեից հասնում եք, ասա, այս դիրքում իմ տղեկ ասա մի անջատի, դեղ իմ աղջիկը ասա լսում եմ, ասա այս ձեր հողի ինչ վրա եմ որում, կար է եղել ես դեռ հիմա կարգոն քաշում եմ ուզում եմ որ բոլորին փոխանցես ասա մի անջատի, այս դիրքը հատողի մեջ 11-16-116 մեր քաջը ծնվեց, հերոսը ծնվեց նա, ով որ բարուրից սիրվեց, ով սիրտը մարդկանց հանեց նվիրեց, ով հոգին Աստծուն կյանքն ազգին տվեց, իրեն պահելով պատիվ ու անուն, հանուն հավատի, հայրենի հանուն, 16 թվի ապրելյան գարում, հաղթող դուրս եկավ մահվան պայքարում, ջարդող դուրս եկավ սողուն բորենում։ 11-16-116 նոյեմբեր ամսի օրը 16 մեր խենթը ծնվեց, մեր գայլը ծնվեց նա, ով վախին չտրվեց, ահիս չդողաց ու չկոտրվեց, մանումենցի կյաշ, աբաջան Ռոբերտ, ծնվեց, որ խելար ընկերների հետ, թիկունքին հայոց չքնահ մարտակերտ, ելնելու հաղթի անմահության երդ, ճախրելու անպարտ, ապրելու հավետ, արմենակ, քյարամկյաժ ու անդրանիկ, դարձած մի բռունցք, դարձած ընտանիք, սրտերում աստված, հայ ու հայրենիք, 116 դիրքը անառիկ, պահին, որ չգան ուժեմ հայրենիք, ու պահին խելար սիք հերոսությամբ, իմացյալ մահի մարտիրոսությամբ, ողտոր ջրերի պիղծ քաոսությամբ։ 11-16-116 Որքան հարցերի պատասխան տրվեց, 11-16 թիվ է ծնունցյան, 116 թիվ արմահության, նոյեմբեր ամսի 16 օր Աստծո օրհնությամբ կամքով զորավոր, ինչ աշնանային մի լուսավոր օր, աբաջան տոհմում ինչպես թագավոր նեխենք ու գրակ հերոսը ծնվել, շատ նամուսով, մոսով կաթով սնվել, ծնվեց մի հայոց հրաշք օջախում, որ պապու առաջ գլուխ խոնարում, սերունդներ կրթած մանկավարժ տատու, վրա թրջված խոսք ու խրատում, գաժը գտնում էր հույս ու փարատում, ուտում էր և խոր արևն ու կյանք, բայց շատ էր սիրում իրենով և խոր, ու իր մեծագույն կյանքի սխրանքը գիտնվեր աներ իր ալիք հորը, որ տարեդարձին ապրիլի 1-ին պիտի դիրքերից զանգեր ալիքին, ու մորով ուտեր հոր կյանքը հոգին, շնորհավոր էր ծնունդը նրա, ու հենց այդ գիշեր դիրքերի վրա Եկան ու լծվին ստահակ վայրենի, ենիչերների ժառ անգազերի, թուրք ազերաշունչ, անհակ բորենի, սակայն չուրացան հայն ու հայրենի։ Մեր ազատատենչ գայլերը խելար, 106 գայլեր հայրենու համար նահատակվեցան, դարձան մարտիրոս, 106 գայլեր, 106 հերոս, հույսի հաղթության 106 փարոս, ու ամեն մի դիրք, ամեն մի հատված այդ սուրբ տղերքի արյամբ էր պատված, հայոց հայրենու համար գլխատված, բայց չնահանջած, դիրքից չփախած, գլխատված, սակայն գլուխ չկախած եզդի քյարամով, մեր քաջ անթնրած, որ գութ ու աղեր թուրքից չմուրած։
Մեր անդրամիկով պարզ համեստ պարկեշտ շատ թուրքեր տվին կյանքին հրաժեշտ, իսկ մեր տղերքին այն էր անհրաժեշտ, որ դիրքը պահեն, հանձնվել չկար, գայլերին մեկ է, սանձնվել չկար, պահեն միջև գայն ու հասնեին մերոն, 4 գայլերի դեմ շակալների զոր։ Գնաց կռիվը, մարտը անողոք, քաջերի կռիվ, խենթերի ցնորք, որ 4-ից ոչ ոք դիրքը չտվեց, Սուրբ Արիամ գրված 116, 116 դիրքը մարտական, ուր հերոսները անձնուրած ընկան վառվելով, սակայն չհանգան, դարձան նահատակ ու դարձան հերոս, հաղթության ճամփան լույս տվող փարոս, ու գրավոցներ ամբերջ անդադար, Արմենակի պես հրամանատար, իր զինվորներին հոր պես հոգատար, նրանց թև թիկունք, հենակ ու սատար, ախ, քնիր, ձեր սխրանքն ի կատար, դիրքը պահելն էր նրանց նպատակը, երբ քաջին խոցեց թուրքի գնդակը, և ընկավ ինքը, քաջար մենակը, 116-ի վեհ նահատակը, դիրքում մնացին կյաժմանուեցին, մի քիչ փամփոշտներ, Պաշտպան դարձար դու քո հողին, զոհելով կյանքը քո անքին, նռնակը դարձավ պատճառն այդ ցավին, հերոսներ դու մեր հայացքին։ Եվ ինչպես ասեցինք, Իշաչար Արիևի ծրագրերը դրանով չավարտվեցին, և մեր խաղաղասեր ազնիգլխի այս անգամ ևս բերեց մի նոր պատերազմ։ Նա չբավարարվեց, որ մեր հերոսավերքը պատերազմել էին դեռ առաջին քարոզիա պատերազմում, Որ հերոս Սոնիկը մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին, որ հերոս Գրիշը Կարենը մասնակցել են քարոզիա պատերազմին, որ հերոս Սանիկը ծառայել է փառավոր, որ հերոս Վահեն Լեռնոր էր ծառայության եկել ու նոր կյանք դիմել։ և ինչքան հերոսներ կյանք չտեսած կյանքը տվեցին հանուն հայրենիքին, հանուն ազատության, հանուն արդարության։ Նրանք ծնվեցին հայրենի հողի կարևորությունը գիտակցելով և զոհվեցին իրենց անձի կարևորությունը զիջելով հայրենիքին։ Հայրենիքի պաշտպանությունը դարձավ նրանց կյանքի առաջին ու վերջին նպատակը, իսկ հայրենիքը կյանքի վերջին հանգրվանը։ 18, 19, 20, 21 օր եք շուրջի, մի քիչ էլ մնացեք, Դավիթ, Արմեն, Նավեր, Տերիկ, Աշոտ, Էրիկա տղերք, ես էլ չեմ ուզում անուններ կարդալ, էլ չեմ ուզում լսել ողբացել մուրճիչը ողբացրեց իր տղային, այն փոքր երեխայլացը, որ բղավում է, հորս, բերեք, այն աղջիկը, որ այլևս չի հաշվելու, թե քանի ունի մնացել սիրելի ու վերադարձին, 18, 19, 20, 21, և ինչքան հաշվենք տղերք, 18-ից մինչև ողջայություն կանգնած եք առաջնագծում, անգամ առանց մի գրամ վախի դուք պայքարում եք, 18-ից մինչև հաղթանակ, 18-ից մինչև հավերժություն, տղերք, մի խնդրանք ունեմ, մի պակասեք, խնդրում եմ ձեզ ետ վերադարձեք հաղթանակած ու ամբողջ աշխարհը լուր թող հետևի ու սարսափի այդ, 18, 19, 20, 21, դեռ շատ շուտ է տղերք, մի անմահացեք։ Խնդրում եմ, ծանոթ, անծանոթ մարդիկ, չանցնեք անտարբեր։ Այստեղ հանգչում են բյուր չապրած կյանքեր, այստեղ ննջում են բյուր անմեղ սրտեր, բյուր նահատակներ, ամեն նահատակ մի որդի է զերկ։ Մեր քաջ տղերքն են այս հողում թաղված, 1000 կրակոցից, գուցե և փրկված, բայց ավաղ, զոհված, բազում կյանքեր են այստեղ լուր հանգչում, 1000 ու մի սեր, բազում երազանք, թողած կես ճամփում։ Վերքերը թարմ են, շատ զգուշ քայլեցեք, կակաշներ դրեք, մոմ ու խունգ վառեք, լուր խոնարհվեցեք։ Նրանց հոգու ամրովութեք, ինչ որ ջերմ խոսքեր, մի շշնջացեք, գուցե և լսեք, միայն խնդրում եմ բարի անձողներ, չասնեք անտարբեր, այստեղ ննջում են բյուր չապրած կյանքեր։
բարձր մի խոսեք, գարուն եմ եռել, կարմիր են ծաղկել ձնծաղիկները, մայրերը վշտիկ քողերն են կապել, հողում պարկած են մեր հերոսները, բարձր մի խոսեք, մեր սիրտն է սառել, ողբում են երկրից բոլոր վանքերը, բարձր մի խոսեք, հավատն է գժվել, դաշտերում ընկան նվիրյալները, վագրի պես կռվող ահել ու ջահել, հայրենի պատվի խաչակիրները, բարձր մի խոսեք, վառեք մոմերը, լուր տարեք դաժան հարվածը դավի, թող հանգիստ գտնեն լույս հոգիները, սուրբ տաճարներում, մայր տիեզերքի։ Հերոս ես դու, տղաս, ընկար թեև մարտում, բայց դու հավերժ կապրես ազգիտ անմահ հոգում։ Իմ հերոս որդի, կյանքդ տվեցի դու ազգիդ համար, ափսոս որ այս գոյամարտում հայը պիտի հաղթեր։ Բանակ ճամփեցի, որ հայրենիքի հնդուրը հսկես, ինչ իմանայի, թուրքիականից որ պիտի ընկնես։ Ինչ իմանայի, որ արիության սիմվոլ պիտի դառնես, սգանք ասկովի, բայց հպարտանեն քեզանով, տղաս։ Դատարկ է տեղը, ձեր տեղը տղերք, դատարկ է չկա, ձեր շունչը տղերք, ամեն մեկդ մի երազ մնացիք, գնացիք հավետ, գնացիք տղերք, ամեն մեկդ մի ծիլ էիք բողբոջած, ամեն մեկդ մի կոկոմ ծաղիկ էիք, առանց ծաղկի դուք մեզ թողեցիք, առանց բուրմունքի դուք մեզ թողեցիք։ Դատարկ են տները, դատարկ են տղերք, օջախն առած ծխի թողեցիք, դատարկ են սրտերը, դատարկ են տղերք, ձեր ծնողներին ինչու թողեցիք, մենակ թողեցիք։ Էլ ինչպես ապրեն, երբ ամեն անգամ դատարկ են տեսնում սենյակը ձեր տան, դատարկ են տեսնում, ողբում են լացում, նայում պատկերին պատից կախարած, դատարկ է պատկերը, դատարկ է տղեկ, դատարկ է, չկա ոչ մի ձայն, միայն լցվել է հայրենի հողը, լցրել եք հողը, լցրել եք տղեկ, ախր էդ հողը ինչպես ետ բերենք, երբ հողի գնով հող դարձաք տղեկ։ Վեր կացի իմ եղբայր, ինչու ծնկեցիր, թուրքի գնդակից հայ չի մեռնում, ես չեմ մահացել, վեր կաց ու կռվիր, միայն երակից արյունն է կանգնում, մի լաց իմ եղբայր, ես չեմ մեռնելու, հակվող աշկերս թող քեզ չծալեն, գնում եմ երկին կրկին զինվելու, իբրև կատյակ վերևում շան։ Ու խրվեմ սրտում պղծո թշնամու, միջև ոսկրածուց արյունը քամեմ, դալակ շուրտերս ծարավ են գինում, ոսոխի արյամբ ես պիտի հարբեմ։ Քո արցունքները իզ դարման չեղան, ու իմ արյամբ է սնուցվում երակն իմ հայոց բասկի, ասացեք մորս ներիր ինձ այն ժամ, երբ տուն գնալու ժամին ինձ սպասի։ Վեր կաց, զինվոր, պատերազմը վերջացավ, վեր կաց, զինվոր, եղբայրներդ սահմանից տուն վերադարձան, վեր կաց, զինվոր, հերոսին փառքով պիտ դիմավորենք, վեր կաց, զինվոր, գլխիկոր տղեքին պիտ քաջալերենք, վեր կաց, զինվոր, դուք անմահացաք հանուն հայրենիքի, իսկ մենք հայրենիքում մնացինք առանց հայրենիքի։ Վեր կաց զինվոր, Թուրքիենի չերն է կանգնած քո սահմանին, Դատիվան, Տիգրանակել, Ղազանչեցոտ, Ամարաս ու Ծիծեռնավանք էլ չենք տեսնելու, վեր կաց զինվոր, զանգեր, ղողանջներ էլ չենք լսելու, վեր կաց զինվոր, հարսանիք, ժամերկություն, պատարակ ունենք դեռ կատարելու։ Վեր կաց զինվոր, խուլ ու համր աշխարհից, հայրենիք ունենք մենք պահանջելու, վեր կաց զինվոր, հայոց հարց ունենք մենք
պարտադրելու, վեր կաց զինվոր, հույս ունեք ետ վերադարձնելու։ Վեր կաց զինվոր, վրեժ ունենք պատմությունից դեռ լուծելու, վեր կաց զինվոր, հայրենիք չունեմ թուրքին անցնելու, վեր կաց զինվոր, իմ հույսը դու ես մնալու, վեր կաց զինվոր, պատմության այսը ջահերունով ենք փակելու, վեր կաց զինվոր։ Դուք տվեցիք ձեր թանկ կյանքը, որ մենք հասնենք այսօրվան, ու հիմքը դուք դրեցիք, հերոս Յուրա ու Արման։ Հետո 5 արծիվներ, հերոս ագարակաձորցիներ ձեր շարքերին միացան, կռվում անմահացան, և ողջ պապատեց պայծառ գյուղին, մեր հերոսներով կերակրինք հողին, այն հերոսներով, որ երկնքից էլ դեռ անիծում են հողը տվողին։ Ախ, ննջեք խաղաղությամբ, հողն է դարձել ձեզ ծածկոց, չենք հագենա պարտությամբ, մեզ վայել չէ լաց ու կոց։ Գրիշ, Ծոնիկ, Կարեն, Ալիկ, Վահե, ուր գնացիք այսքան ջահել, այսպես էր հային վայել, ատամներով հողը պահել, մեկս մեկիս անվերջ դավել ու հավատը մեր մեջ մարել ու մեզ իբր հայ համարել, բա այդ դեպքում ուր գնացիք, ինչու ամեն բան թողեցիք այսպես կիսատ ու անավարտ, սրբացակ հպարտ, քրոջ չարժի հպարտությունս, սուքն է պատել ինձ քանի, ողբում է ողջայությունս հերոսներին Հայաստանի, ու չնեղվեք, չենք կշտացել, հաջորդ սերունդը մենք ենք, երթվում եմ չկասկածել, երկնքից է մեզ հետ եք։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ պատերազմ գնացին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ փառավոր հաղթեցին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ վիրավոր ետ դարձան։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ այլևս չդարձան։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ ծնողներ կորցրին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ չունեցան ամուսին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ ունեցան կորցրին։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրին եղբայրներ։ Խոնարհվում եմ նրանց առաջ, ովքեր կորցրին ընկերներ։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրին մանկություն։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ փրկեցին մանկություն։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ ճակատում եղան քաջ։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ թիկունքում եղան քաջ։ Խոնարհվում եմ ես վերջապես նրանց առաջ աշխարհում, որ փրկեցին մեր անունը, բայց մնացին անանուն։